Փետրվարի 27-ին հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն Մարմինը կազմակերպել է երկօրյա զորակցական այց դեպի Արցախ, երթի շուրջ 1200 մասնակիցներ, որոնց թվում էին նաև Հոհեդասյունիքի մարզային կոմիտեի ներկայացուցիչներ, Կանգարան քաշաթաղի շրջկենտրոն Բերձորում։ Հյուրերին դիմավորեցին հայ հեղափոխական դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի և քաշաթաղի կոմիտեի անդամները։ Հյուրերին ողջունեցին հայ հեղափոխական դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի անդամ Ասկերանի քաղաքապետ Ալյոշա Գաբրիելյանը և հայ հեղափոխական դաշնակցության քաշաթաղի միջնաբերդ կոմիտեի ներկայացուցիչ Արին Գալստյանը։ Խորհուրդը այս և վաղվա օրերի Արինե Հրդուկ, սիրելի ընկերներ, եկել եք ձեր զորակցությունը հայտնելու մեր ժողովրդին, արցախահայությանը, մեր իշխանություններին, հանուն մեր անվտանգության, մեր պետականության կայացման։ Մենք չենք եկել այնպես, ինչպես այլ ուժեր եկել էին, որպեսզի մեր միասնությունը կատարեն։ Մենք եկել ենք միմիայն, մեզ օգնելու, մեզ աջակցելու։ Խորհուրդը նաև այն է, որ փետրվարյան օրերը արցախցիներիս հայ ժողովրդի համար կարևոր են, որովհետև նրանք մենք վերածննդի օրեր նշեցինք փետրվարի 88 թվականի այն վերածնունդը, որ ազգը վերջապես կողմնորոշվեց դեպի ազատություն, դեպի մայր հայրենիք։ Եվ վերջապես, դուք գիտեք, փետրվարյան իրադարձուներ, Սումգայիթի ոչնագործություն, որ վաղը մենք բոլորս միասին կհիշենք անմեղ զոհերի հիշատակը։ Թույլ տվեք Ղարաբաղի, Արցախի, ՀՅԴ-ի կենտրոնական կոմիտեի անունից ողջունել ձեզ արցախյան հողում։ Փոքր ընդունելությունը վերածվել է ազգային երգի ներքո ժողովրդական ինքնաբուխ տոնակատարության։ Հայաստանի բոլոր մարզերի ժամանած հարյուրավոր կուսակցականների, երիտասարդական ուսանողական միությունների, սկաուտական կազմակերպության անդամների առջև հանդես գալով հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը մասնավորապես նշել է, որ Արցախում անելիքներ դեռ շատ կան։ Մենք Արցախ ենք գնում, մենք Արցախում եղել ենք 90 թվականին, 91-ում, 92-ում և այսպես շարունակ։ Եղել ենք հազարով, եղել ենք նույնիսկ ժամանակ հազարներով ենք եղել, մի քանի հազարով ենք եղել։ Արցախը մեր հայրենիքն է եղել, այդ հայրենիքի համար ամեն ինչ անելու պատրաստակամ ենք եղել։ Ընկերներ, մենք ժամանակին ամեն 8 դաշնակցականից մեկը զոհվել է Ղարաբաղում։ Ղարաբաղը այդ տեսակ սրբություն է եղել մեզ համար։ Մենք մեր հայրենիքի մի կտորին է, որ վերադառնում ենք, արցախահերթը մի իմաստ ունի, մի նշանաբան ունի։ Արցախը մեր գերխնդիրն է, այս նշանաբանն ունի, այս նշանաբանով ենք գնում, որտեղ պետք է բոլորը հասկանան, որ կան հայկական իրականության մեջ կարմիր գծեր, որ ոչ ոք իրավունք ունի դրանք խախտելու։ Այդ կարմիր գծերից մեկը Արցախն է։ Մեզանից ոչ ոք իրավունք ունի անելու որևէ բան, որ պետք է վնասի Արցախի պայքարի հաղթանակին։ Վերադարձ չկա այս հաղթանակի մեջ, բայց դա պայմանավորված է մեր աչանշչությամբ։ Արցախը մեր կերխնդիրն է, այս նշանաբանով է, որ մենք գնում ենք, այս նշանաբանով է, որ անցած 25 տարում մենք վերաբերվել ենք Արցախին, այս ներշչությամբ պետք է ենք և այս ներշչությամբ վերադառնանք։ Միջոցառման հաջորդ օրը ուխտագնացներն այցելեցին Ստեփանակերտ, որտեղ և նախատեսվում էր հանդիպում Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ։ Նախագահը հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի և Հանրապետության բարձրաստիճան ղեկավարության ուղեկցությամբ միանալով ուխտագնացներին այցելեց Ստեփանակերտի հուշահամալիր և ծաղիկներ դրեց անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին։
Արցախի թեմի առաջնորդն այնուհետև աղոտ քղեց առաստված ոգե կոչելով աննեղ զոհերի հիշատակը։ Հայր մեր որը կինսս Սուրբ Եղեցի առաջնորդը, եկես արկայի չմխա, եղեցի մխանդը, որպես էլ կինս մերկի, սաց մեր հանապազորդ դու մեզ այսօր, և թողում ես պարտիս մեր, որպեսի է մեր մերոց պարտապանած, և մի տանեզ մեզի փորձությունը, այլ պրկի ազ մեզի չարե, Զիքո արքայություն և զորություն և պարկ Հավիտյանաս Հավիտենից ամեն։ 27 տարի անցավ այն օրվանից, երբ որ փետրվարին Սումգայիթում իսկապես կատարվեց ևս մեկ հայկական ցեղասպանության փորձ։ Մենք մինչև այսօր են ցավ ու վիշտ ենք ապրում, արյուն հոսում են, որովհետև նորմալ գնահատական աշխարհը չտվեց, ոչ 1915 թվականի ցեղասպանությանը, ոչ էլ Սումգայիթյան ցեղասպանությանը. Մինչ այդ ժամանակ, երբ որ ամբողջ աշխարհը չընդունի, չի դատապարտի այդպիսի վերքեր, մարդու մարմնի վրա պիտի բացվեն, և վիշտը պիտի ծավալվի, վատ է, ծավալի է, և ամոթ է, որ միջև այսօր են չեն դատապարտվում նմանատիպ երևույթներ։ Այդ արյուն ամեղների ճչում է միջև երկինք, ինչպես հայտության մեջ ասում, սպասում է իրենց արդար լուծմանը, որպեսզի այդ արյունը հանդարտվի։ Մենք ծանոթներ, ազգականներ կորցրեցինք Սումգայիթում, անձամբ ես էլ, ինչպես պիտի դանարանք, պահանջելու ենք, մենք այսօր բոլորս եկել ենք մեր գլուխները խոնարելու իրենց հուշը համալիրի առջև, ասելու մեկ բան, այո 88-ին Արցախի ժողովուրդը ոտքի կանգնեց ազատության, ինքնության, արդարության համար, և մեզ պատասխանեցին ցեղասպանության, փորձեցի վախացնել, արիան հեղել արդարության և ազատության ճիչը, բայց մեր ժողովուրդը ընտրեց արդարություն, իսկ եթե պետք է զուգահեռ նրա հետ նաև նահատակություն, ինչն է շարունակեց մինչև 1994 թվականը, մինչև մարտի դաշտում մենք տալիս էինք նահատակներ, հանուն արդար ճչի, այո արդարության համար պիտի պայքարես, և մենք շարունակել ենք պայքարել, այս տարի մենք ազգովի պիտի ոգեկոչենք 1915 թվականի ցեղասպանության անմեղ նահատակների հիշատակը, և այսօր էլ դեռ մենք 100 տարի անց պայքարում ենք, որ ամբողջ աշխարհը ճանաչի այդ, այո,
ամեն մի ազնիվ գործ իր մարտիկների պաշտպանների կարիքն ունի։ Եվ մենք այսօր այստեղ այս հուշամալիրում կանգնած ենք որպես ուխտավորներ, ասելու մեկ բան, մենք պահանջող ենք արդարություն, մենք դեմ ենք որևէ ցեղասպանությունների, որևէ հանցագործությունների, եւ մենք միշտ լինելու ենք մարդիկը եւ պաշտպանը արդարության, ազատության, ինքնության, մենք չենք շեղվելու մեր ճանապարից, եւ մեզ ոչ մի արյուն, ոչ մի շանտաժ չի վախեցնելու, չի շեղելու մեր ճանապարից, մենք ստավոր ենք ազգովի նատակ տալու, բայց հանուն վսեմ գործի այսպիսի ազգ ասպանություններով անցած, չշեղված իր արդար ճիչից, չի շեղվի։ Եվ ես ուզում եմ այցել ազորտությունից բոլոր հայերիս համար, մենք շարունակենք մեր ազնիվ այս արդար գործը, այցել Աստծուց, որ մի օր Աստված խաղաղ կերպով աշխարհին ճանաչեցնել դա թե 15 թվականի, թե Սումգայիթի ցեղասպանությունը։ Եվ մենք էլ մի օր տեսնենք մեր հայոց իղծերը ի կատար բացված։ Այս երկնքը, այս կամքը թող լինի մեզ համար մխիթարություն և գոտեպնդիչ ոգի մեր գործը անելու մինչև վերջ։ Օրդնյալ Եղերուկի շնորհացու Բոգվույն, երթայք ի խաղաղություն և Տեր Իսուս Քրիստոս, եղեցին ձեզ, ըմեզ, ընդ ամենեսյանսս, ամեն։ Այնուհետև նախագահ Բակո Սահակյանն ընդունեց Հայաստանից ժամանած հյուրերին Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանի գլխավորությամբ։ Անմիջական և աշխատանքային մթնոլորտում քննարկվել են պետականաշինությանը, արտաքին և ներքին քաղաքականությանը վերաբերող հարցեր։ Իրականացնում ենք մի առաքելություն, մի ծառայություն, և այդ ամենը արտահայտված է հայերենի պաշտպանության, այդ սրտովարի պահպանության ու պաշտպանության, և այսօր էլ շարունակելու ենք այդ նույն կեցվածքով իրականացնել մեր պարտականությունները, ամուսնացած լինելով, որ այս հավայրը պատկանում է յուրաքանչյուր հայի բնակվող աշխարհի տարբեր մասերում։ Հետևաբար, երբ մենք խոսում ենք մեր ներուժի մասին, մեր միջոցների մասին, թե ինչ է գործադրվում այսօր մեր հայրենիքի պաշտպանելու համար, մենք առաջին հերթին աշխում ենք առնում, որ հենց այդ մոտեցումը և գիտակցությունը նպաստում։ Այսուհետ էլ շարունակելու ենք մեր այդ նույն կեցվածքի շրջանակներում իրականացնել մեր պարտականությունները, ամոզված լինելով, որ լավագույն միջոցն ենք ընտրել մեր երկրի պաշտպանության, շենացման ու զորացման համար։ Այս վերջերս տեղի ունեցել Հայ Հեղափոխական Դաշնակցության հերթական այդ գլխավոր խորհրդի նիստը, բյուրոյի նիստը, ես բնականաբար իմ գործընկերների հետ հետևում էի այդ գործընթացին, և տեղի են ունեցել ընտրություններ, այդ ընտրությունների արդյունքում ձևավորվել է ղեկավար մարմինը, ձևավորվել են մյուս մարմինները, քանի որ այս տարիների ընթացքում մեր ազգային ազատագրական պայքարի տարիների ընթացքում Հայ Հեղափոխական Դաշնակցությունը միշտ եղել է Արցախի հետ, միշտ մասնակցել է Արցախի կյանքին, ասել է թե մեր հայրենիքի կյանքին։ Ես համոզված եմ, որ այսուհետև այս նոր ձևավորված ղեկավար մարմինի ամբողջ ներուժը ուղղվելու է իրենցից իսկ հայրենիքում ընդգծված մասնակցություն ունենալու։ Եվ բնականաբար այս հարցում մենք մեր բոլոր կարողությունները գործադրելու ենք, որպեսզի այդ ծառայությունը Հայ Հեղափոխական Դաշնակցության կողմից իրականացված լինի արդյունավետ և նպաստի մեր ընդհանուր հաջողությունների արձանագրման։ Մեր բոլորիս պատրաստականությունն է մենք այսօր ևս շարունակել այդ նույն ներվածությամբ ծառայությունը մատուցել մեր հայրենիքին։ Անցած 25 տարի
ժամանակ է, որ անցել է ամեն մեկից կեսականությունից, և շատ կարևոր է, պայքարում մենք չօգնենք, շատ կարևոր է, որ մենք այս պայքարի մեջ ինչ-որ պետք ներ տվել ենք, որտեղ ինչ-որ պետք ներ դեռ չենք տվել, մանավանդ մեզանից նրան, որ ողջ են մնացել, այլ ինժեները իրավունք չունեն այդպես մտածելու, իբրև ժողովուրդ իրավունք չունեն օգնելու, որովհետև մեր աչքի առջև այդ ժողովուրդներ 30-40 տարի է ազգագրական պայքար են մղում առանց որևէ կոնկրետ արդյունքի։ Մենք արդեն այս 25 տարվա ընթացքում տոնում ենք մեր երկրորդ հանրապետության 23-24-ամյակը, նշանակում է մենք բախտավորների շարք ենք, բայց թե պետ այդ հաղթանակը մեզ չպետք է հանգստացնի, մեզ չպետք է անգործացնի, մենք պետք է հասկանանք, որ այդ ռաշ ճանապարհին անելիք ունենք, և այդ անելիքը մինչև վերջ պետք է կարողանան իրագործել։ Մենք պետք չունենք ստեսել, որպեսզի հայոց պատմության այլևս մեջ չունենանք այլևս որևէ էջ, որտեղ օտարացի մասին խոսք լինի, ցեղասպանության մասին խոսք լինի, սա կարծում շատ կարևոր իրողություն է մեզ համար, մեր ժողովրդի համար, մեր օգտագնացությունը նաև ինչ որ առումով հենց արդարություն այն բանի, որ մենք թիկունք ենք ռազմաճակատի զինվորին, մենք կողքին ենք ռազմաճակատի վրա կանգնող զինվորին, և թող պետք է ռազմաճակատում գտնվող զինվորը զգա, որ իր թիկունքը ամուր է, իր թիկունքը իրեն հարազատը պատասխանատու է և ամուր է, սա ևս կարծում նույնպես կարևոր է, մեր քայլով նաև փորձել ենք դա ամեն, ես հավատացած եմ, որ եթե մենք ցանկանայինք, այս 1000 թիվը կդառնար 10000 թիվ, եթե մենք ուզենայինք և կազմակերպական հարցերին կարողանայինք լուծում գտնել այս կարճ ժամանակաշրջանում, որ նախաձեռնեցինք այս օգտագնացությունը, ես հավատացած եմ, տասնյակ հազարներով կարող էինք գայինք Արցախ ասելու, որ մենք ձեր այս կռվի մեջ ձեզ հետ ենք, ձեր կողքին ենք, ձեր թիկունքին ենք, սա մեր կռիվն է նաև, մեր կռվողի համար ամենամեծ հանգստությունը, ամենամեծ ինքնավստահությունը կարող է բխի այն հանգամանքից, որ իր թիկունքը ամուր է, իր թիկունքը խաղաղ է, իր թիկունքը պատասխանատու թիկունք է։ Մենք միաժամանակ ձգտում ենք, որ ունենանք մեկ երկիր, որտեղ զարգացման կարելություն լինի, ունենանք մի երկիր, որտեղ արդարություն նիշքի, ունենանք մի երկիր, որտեղ կարողանան ապրել իբրև ժողովուրդ, անշուշտ շատ մեծ անհրաժեշտություն է։ Ցեղասպանության հարցով մենք ինչքան վրճական ենք, միակամ ենք և մինչև վերջ գնացող ենք, իսկ Ղարաբաղի հարցը երկրորդ կարմիրքիցն է, որ ոչ ոք թույլ չպետք է դա խախտել, մեր իրականության մեջ, այո, բարոր կյանքը, զարգացող Հայաստանը բոլորիս ցանկությունն ու ցրտումը պետք է լինի, բոլորս պետք է այդ նպատակի համար ամեն ինչ անենք, և նույնիսկ միմյանց նկատմամբ լինենք անխնան, բայց այդ անխնա լինելու, այդ պահանջատվության սահմանը այն կետն է, որտեղ մենք չպետք է վնասենք Ղարաբաղի պայքարին, մենք չպետք է անենք այն բոլոր բաները, որ կարող է ճակատում ստեղծի անհանգստություն, չանենք այն բոլոր բաները, որը կարող է մեր երկրում ստեղծի այնպիսի միջակ, որից կարողանա օգտագործի հակառակորդը։ Գործունն են ոչ թե տարբեր միջոցներ այդ հաղթանակները այլևս պաշտպանելու, այլ գործունն է հենց մի միջոց, դա մեղերվածությունն է հայերենի, և այդ ամենը ցանկացած երկրի պատմության մեջ արտահայտված է լինում անվտանգությունը։ Այսօր մենք հաշվի առնելով այս պաշտպանությունը, մեր բոլոր կարողությունները և միջոցները ուղղում ենք առաջին հերթին Արցախի Հանրապետության անվտանգությունը ապահովելու։ Այդ անվտանգությունը ապահովելու ոչ միայն մեր պետական սահմանների հատվածում, այլ այդ անվտանգությունը ապահովելու ամբողջ
ամբողջ երկրով մեկ։ Մեր հիմնական անվտանգության ապահովող ներուժը դա զինված ուժերն է։ Մեր անվտանգությունը ապահովում է Արցախի անվտանգության զինված ուժերը, պաշտպանության բանակը։ Այդ ապահովման, անվտանգության ապահովման գործընթացների դեպքում մասնակցություն ունեն ազգային անվտանգության ծառայությունը, Գերմանիայի Հանրապետության անվտանգության ոստիկանությունը, արտակարգ իրավիճակների և կրկարար ծառայության համապատասխան ստորաբարակումները, բոլոր նրանք ովքեր կրում են ուսադիր, ներժան կատախարության ներկայացուցիչները կամ այլ ինստիտուտների ներկայացուցիչները, երկրում որտեղ այսպիսի ընդգծված սիրո արտահայտություն կա դեպի քոհայրենիք, այն երկրում որտեղ անմնացող կրիվատության ծառայությունը դարձել է առաջնորդների միջոց, մենք կարող ենք իրավունք վերապահել մեզ, որ սա մի շատ յուրահատուկ ներուժ է։ Եվ այս ուժը այսօր գործադրվում է, գործադրվելու է և բացառվում է, որ մենք ունենանք, այսպես ասած, արտություններ։ Ուղղակի բացառվում է երկրից։ 2015 թվականին տեղի ունենալու Արցախում։ Եվ մենք ունենանք այդ վերջին ավելի ստույգ տեղությունները, երկու փուլով անցնելու, մենքը կարծեմ մարտին ենք սկսում, չէ, արդյոք սկսելու մարտին և գլխավոր փուլը դեկտեմբեր, Բակո Սահակյանը պատասխանել է նաև ներկաների կողմից բարձրացված տարբեր հարցերի։ Մենք խոսում ենք Արցախում մեր մարդական ընկերների հետ, ընդհանրապես ընկերների հետ, ճշտելու, սահմաններում Արցախում կատարվող բոլոր տեսակի գործողությունների իրավիճակների մասին և վստահ մեր պատրաստականություն է հայտնում, որ ցանկացած պարում, ցանկացած անհրաժեշտության դեպքում մենք պատրաստ ենք համագործակցելու բանակի հետ, Արցախի ղեկավարության հետ։ Ձեր խոսքով անդրադարձակ Արցախում առաջիկա ընկերանալու մարդահավարին, բարձրաձայնեցիք Արցախի բնակության թվաքանակի վերաբերյալ ֆրեալներ։ Ես ուզում եմ, որ դուք և Արցախի մեր ողջ ժողովուրդը նկատի համարի իմացեք, որ Արցախի բնակության թվաքանակը ավելին է, քան Արցախի բնակության թվաքանակը հայ ազգական դաշնակցության ողջ ընտանիքին կարող է լիարժեք համարել լիարժեք քաղաքացիներ առանց անձնակի։ Եվ այս վստահությամբ մենք պատրաստական ենք հետ այսօր ևս մեր բոլոր կարևորությունների սպաս լինել Արցախի շեմացման այդ գործելաոճը, որ ունենք, դա բոլորիս ոգևորում։ Եվ անչափ ուրախ ենք, որ Արցախի իշխանությունները անսակարգ կերպով հավատում են Արցախի ապագային հաջողություններին։ Այստեղ մենք կարծում ենք այնպիսի դաշնակիցներ ենք, որոնց անջատել երբեք որևէ մեկին, որևէ ժամանակ չի աջողվել։ Արցախի քաղաքացիները զգացածություններին, որ ձեր խոսքերը ամբողջությամբ իրականություն է։ Միշտ այդպես է, միշտ էլ այդպես է, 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 այդպ
ու մեր մեծ ընտանիքի մի հիաժողովի մասը շատ հաճելի ատես ու դեր շնորհակալություն եմ եւ ուզում եմ այսօրվա մեխանիկում ավարտել երկրպագիտության ասելով որ ոչ մի տեղ ձեզ այնքան չի սպասում ինչքան Հանդիպման վերջում Հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Ռանդ Մարկարյանը հանդիպեց լրատվամիջոցներին և ամփոփեց այցի արդյունքները։ Մենք Սումգայիթի տարելիցը, չարտերի տարելիցը ուզեցանք նշել ազատ Արցախում, անկախ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, որտեղ այստեղ մեծ իմաստ գոյություն մենք չարտվելուց հետո պետականություն ենք ստեղծել։ Եվ այս պետականությունը, հայկական պետականությունը ստեղծել ենք, որպեսզի մեր ժողովուրդը այլևս չկոտորվի։ Ստեղծել ենք, որպեսզի կարողանանք մեր ժողովրդի շարունակականությունն ապահովել։ Եվ մենք եկել ենք ուխտի, որ մեր ուխտը որ վերանորոգել։ Վերանորոգենք այն առումով, որ մենք անցած 25 տարում Արցախի հետ ենք եղել, այսօր էլ պետք ենք, մեր շարքերում մեծ թվով ազատամարտիկներ կան, որ եկել են այդ ուխտը վերանորոգելու, մենք այս կռիվը, այս պայքարը պետք է տանենք մինչև վերջ, այսօր ճիշտ է, որ Ադրբեջանը փորձում է սահմանի վրա մաշող, զզվացնող մեկ պատերազմ մեզ պարտադրի, բայց հավատացած եմ, մեր ժողովուրդը իր միասնականությամբ, իր նոր ակտիվությամբ պետք է իր պատերազմով հաղթի ադրբեջանական այս պատերազմը։ Կարծում եմ մենք այսօր դարձյալ պատերազմի մեջ ենք, ուղղակի մենք պետք է չտրվենք ադրբեջանական խաղի կանոններին, մենք պետք է ստեղծենք մեր կռիվը Ադրբեջանի դեմ և դա պետք է ունենա համահայկական բնույթ, դա պետք է լինի աշխարհով մեկ և մենք պետք է բոլոր միջոցներով պարտավորեցնենք Ադրբեջանին, որ այս պատերազմում են ընդունի իր պարտությունը։ Հակառակ շատ ու շատ ասեկոսների կամ մեկ ուժ հայկական իրականության մեջ, որ Ղարաբաղի հետ նույնացած է, կամ մեկ ուժ հայկական իրականության մեջ, որ առաջի օրվանից մինչև այսօր Ղարաբաղը համարել է իր գերխնդիրը և շարունակելու այդպես համարել։ Եվ թույլ էլ չի տալու, որ հայկական իրականության մեջ որևէ ուժ ծավալի այնպիսի գործողություն, որ Ղարաբաղը դատարի գերխնդիր լինի։ Ռանդ Մարկարյանը խոսեց նաև միջազգային կառույցների գործելավոճի մասին, ինչպես նաև գնահատեց Սումգայիթում 27 տարի առաջ տեղի ունեցածը։ Միջազգային հանրությունը իր գործն անում, մենք մեր գործը պետք է անենք։ Մենք մեր գործը արեցինք, ինչ որ առումով պետք է կաղանանք շարունակենք և մինչև հաղթանակ հասցնենք։ Մենք իրավունք ունենք հոգնել այս կռվի մեջ։ Այս կռվի մեջ մենք իրավունք ունենք հոգնել, մանավանդ որ մեր աչքի առջև են ժողովուրդներ, որ 30 տարի է, 40 տարի է ազգային ազդագրական պայքար են մղում առանց կոնկրետ արդյունքի։ Մենք արդեն մեր պայքարի մեջ արձանագրել ենք անկախ հանրապետություն, սա մեծ առաջընթաց է, մեծ հաղթանակ է և ուղղակի մենք պետք է չկորցնենք մեր հաստատակամությունը այս պայքարը մինչև վերջ տանելու իմաստը։ Սումգայիթում այնինչ որ կատարվել է, ուղղակի ադրբեջանական վայրակությամբ հասել է տալիս։ Սումգայիթում այնինչ որ կատարվել է, ապացուցումը, որ Ղարաբաղում բացի անկախություն այլ երբ չկա։ Այսինքն համակեցությունը ադրբեջանի մեջ դա հնարավոր չէ։ Սումգայիթը դրա մասին է խոսում։ Սումգայիթի իրականությունը նաև այն էր, որ ժողովուրդ, որ պետականությունից իր պետականության մեջ չի ապրում, ժողովուրդ, որ կազմակերպված չի, միշտ ենթակա է այդ վտանգին։ Այսօր էլ է ենթակա։ Ճիշտ դրա համար մենք պետականություն ենք ստեղծել։ Մենք պետականություն ենք ստեղծել, որ մեր ժողովուրդը այլևս չկոտորվի։ Արցախի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը ևս մեկնաբանեց Հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի նախաձեռնությունը։ Դաշնակցության մասնակցությունը տարբեր քաղաքական իրադարձություններին և տարբեր ժամանակներին միշտ էլ եղել է և կարծում եմ, որ դա ոչ միայն դաշնակցության վերաբերում, այլև եթե ուշադրություն դարձրել եք վերջին ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունից շատ քաղաքական ուժեր նույնպես իրենց մասնակցություն են ուզում բերել Արցախի տնտեսական, սոցիալական, այլև
քաղաքական ընդհանուր համակարգի զարգացմանը եւ այս իմաստով ես համարում եմ, որ այն ինչ որ արվում է մեր օրերին իօքուտ Արցախի պետականության զարգացման դրանք բոլորն են գովել։ Խնդիրների մեծ մասը հենց գալիս է նրանից, որ Սումգայիթի ողբերգությունից հետո թե նախկին խորհրդային միությունը, թե միջազգային համայնությունը որևէ կերպ համարժե գնահատական չի տվել, եւ հենց դա եղել պատճառը, որ Սումգայիթից հետո նույն Ադրբեջանում, Կիրովաբադում, Բաքվում շարունակվել են հակահայկական գործողությունները, ջարդերը, ինչը ավարտել են 90 թվականի հունվարի դեպքերով, եւ փաստորեն այս պահանջատիրությունը, Սումգայիթյան ողբերգությունը մինչև վերջ հետաքննելու, պատժելու մեղավորներին, գտնելու նրանց եւ օրենքի ամբողջ խստությամբ պատժելու, գալիս է հենց նրանից, որ խնդիրը ոչ միայն նրանում է, որ դա եղել է հայ բնակության դեմ, այլև ցանկացած աշխարհի կետում, եթե նման հակամարտկային գործողություններ են կատարում, անպայման դա պետք է իր համարժե գնահատականը ստանա։ Եվ կարծում եմ, մեր գենետիկական հիշողությունը նույնպես հուշում է, որ նույն ինչ որ կատարվել է Սումգայիթում, շատ նման է իր բոլոր քայլերով, առարկներով 1915 թվականի ցեղասպանության գործողություններին։ Այսինքն ձեռագիրը նույնն է, իրականացնողներն էլ կարծես թե նույնն են, եւ թերևս միակ համարժեք պատասխանը, կարծում եմ, հայ ժողովրդի ինքնակազմակերպվածությունն է, որը իհարկե նույն Ղարաբաղյան շարժումից հետո ավարտվեց հայկական երկու անկախ հանրապետությունների ձևավորմամբ, ինչը նշանակում է, որ մենք պետականորեն պետք է հետամուտ լինենք, որ այս պահանջը պատժելու հանցագործներին, դատապարտելու այդ հանցագործները պետք է հասցվի մինչև վերջ։ Ինչ վերաբերում է ադրբեջանցի դիվերսանտների վերաբերյալ միջազգային կառույցների դիրքորոշմանը, ապա ես կարծում եմ, որ որպես միջնորդ ամերիկացիները իհարկե իրենց գործն են անում, եւ եթե ուշադիր նայել ենք նույն Վիկտորիա Նուլանդի հայտարարությունը, պաստորեն նա արդեն այդպիսի գնահատական տվել է, որ հասկանում ենք, որ կատարվել է ծանր հանցագործություն, բայց թերևս գուցե տեղին է, որ այս դեպքում էլ մարդասիրական ժեստ արվի։ Ինձ թվում է, որ անկախ նրանից ով է այդ միջնորդության տերը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և իշխանությունների և դատական համակարգը ամեն ինչ շարունակելու են անել օրենքի շրջանակներում։ Եվ կարծում եմ, այդ նույն դիվերսանտները այսօր էլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում իրենց զգում են օրենքի պաշտպանության տակ։ Արցախի նախագահի հետ հանդիպումից հետո ուխտագնացներն այցելեցին նաև Զորամասեր, փետրվարի 28-ի երեկոյան ուխտագնացները վերադարձան։ Մարտի 2-ին Հայաստանի ճարտարագիտական համալսարանի Կապանի մասնաճյուղում մասնագիտական ուսուցում ծրագրում ընդգրկված 20 շահառու համապատասխան որակավորում ստանալու համար հանձնեցին քննություն։ Ծրագիր իրականացվել է Կապանի զբաղվածության տարածքային կենտրոնի և Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Կապանի մասնաճյուղի հետ համատեղ։ Այս էտապում ունենք երկու խումբ, սա կոչվում է ուրեմն լրացուցիչ կրթական ծրագիր։ Կրթական ծրագիրը պատվիրատուն գործազրկության կենտրոնն է, և մենք երկու խմբում պատրաստում ենք մի խմբում հաշվապահներ, հաշվապահական ծրագիր է կոչում, մյուս կոչում է գործավար համակարգչային իմացությամբ։ Ծրագիրը եռամսյա է, ընդհանուր 350 ժամյա ծրագիր է կոչում սա։ Ծրագրում ընդգրկված շահառուները ուսուցում ստացան հաշվապահի և գործավար համակարգչի իմացության մասնագիտություններով։ Կապանի զբաղվածության կենտրոն այս ծրագիր իրականացրեց պահանջարկից ելնելով, որում ընդգրկված մասնակիցները կունենան նաև աշխատանք։ Պահանջարկը ձևավորում է կենտրոնում գրանցված գործազուրկների դիմումների համաձայն, ինչպես նաև գործատուների պահանջի համաձայն։ Մենք հարցում ենք անցկացնում գործատուների շրջանում, ինչ մասնագիտի կարիք ունեն, հրատապ ինչ մասնագիտության կարիք կա մեր քաղաքում, և նաև ուսումնասիրում ենք մեր մոտ գրանցված գործազուրկների դիմումները, հավաքագրում ենք և պատվիրում ուսուցումը։ Այս պահի դրությամբ մենք ունեինք հաշվապահների 10 հոգու պահանջարկ և գործավարի համակարգչային ուսուցման պահանջարկ ունենք, ասեմ, որ ուրեմն ավարտելուց, ուսուցում ավարտելուց հետո նրանց արդեն տեղավորելու ենք աշխատանքի հաջորդ փուլը։ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Կապանի մասնաճյուղը առաջիկայում ևս շարունակելու է անցկացնել նման լրացուցիչ կրթական ծրագրեր։ Մասնաճյուղը համագործակցում է նաև մի շարք ձեռնարկությունների հետ։
Մեր մասնաճյուղը աստորեն այս տարի առաջին անգամ լրացուցիչ կրթական ծրագրերի ցիփուլ է սկսել եւ մենք այդ լրացուցիչ կրթական ծրագրերը բոլորը հաստատում են հավասարանի գիտական խորհրդում։ Մենք ունենք այդպես հաստատված արդեն 11 ծրագիր, նախատեսում է եւս 4 ծրագիր հաստատել եւ մենք լրացուցիչ կրթական ծրագրեր կիրականացնենք ոչ միայն գործազրկության կենտրոնի հետ համատեղ, իհարկե ինչքան իրենք պատվերք ունենան մենք ապագայում կարող ենք անել, բայց մենք պայմանավորվածություններ ունենք նաեւ տարածաշրջանի ակնաբերական խոշոր ձեռնարկությունների հետ, որպեսզի տարբեր ուրեմն լրացուցիչ կրթական ծրագրերով մենք կազմակերպենք մեզ մոտ այդպիսի ուսուցումներ։ Մասնագիտական ուսուցում ծրագրում ընդգրկված մասնակիցները քննությունների ավարտից հետո կստանան համապատասխան որակավորման սերտիֆիկատ։ Երեքշաբթի Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց, որի ընթացքում մարզպետարանի աշխատակազմը հանդես եկավ ամփոփ հաշվետվությամբ։ Առաջինը կատարողականով հանդես եկավ ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետը։ Վարչությունը 2014 թվականի ընթացքում իր գործառույթներն իրականացրել է մարզպետարանի դառնալության, մարզպետարանի գործունեության և վարչության աշխատանքային ծրագրի շրջանակներում։ 2014 թվականի պետական բյուջեից մարզին հատկացված միջոցների ֆինանսավորման ըստ ոլորտների ունի հետևյալ պատկերը։ Ուրեմն Սյունիքի մարզպետարան 412,060,000 նախատեսված գումար, հաստացել ֆինանսավորում 404,206,000 դրամ։ Կրթություն 4,136,686,000, հաստացել ֆինանսավորումը նույնն է, մշակույթի 79,860,000, նույնպես հաստացել ֆինանսավորումը 100%։ Պետական աջակցություն տեղական ինքնակառավարման մարմիններին 160,416,100% ֆինանսավորման, պետական ճանապարհների հիմնանորոգում 160,968,000 ֆինանսավորումը 159,090,000, սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների դասավորջերի վարկավճարների փոխհատուցում 4,661,000 փոխհատուցումը 100%, կրթական օբյեկտների վերանորոգում 187,032,000, հաստացի ֆինանսավորումը 186,590,000, կառավարության պահուստային ֆոնդից հատկացումներ 135,179,000, հաստացի 129,093,000, ավտոճանապարհների ձմեռային պահպանություն 107,669,000, հաստացի նույնը 100%, դոտացիաները 2,200,000,000 ֆինանսավորվել են, ընդամենը 7,588,148,000, հաստացին 7,572,305,000, հաստացի ուրեմն ընդհանուր 99.8% ֆինանսավորում, տարբերություններ առաջացել են ուրեմն կապված աշխատակազմի ֆինանսավորման ուրեմն խնայողությունների հետ, մոտավորապես 8,008,000,000 դարձի հետևերադարձությունը։ Եվ հիմնականում ստեղ ունենք մրցույթների հետ կապված խնայողությունները, ճանապարհների հիմնանորոգում մոտավորապես 1,000,000 դարքի ունենք, կրթական օբյեկտների վերանորոգում ունենք խնայողությունը 500,000 դարքի, և պահուստային ֆոնդում է տարբերություն առաջացել մոտավորապես 6,000,000 դարքի, խոսքը վերաբերում է մրցույթների և այնտեղ օրինակ սննդամթերքի դպրոցական երեխաների սննդամթերքի ապահովման ծրագրով ունենք 69,808,000 նախատեսված, բայց ծախսվել է 64,659,000։ Հիմնականում կարելի է ասել, որ պետական բյուջեից հատկացված միջոցները նախատեսված և ֆինանսավորում կազմել է 100%, այսինքն 99.8%-ը հիմնականում թերի ծրագրերը և աշխատանքներ չեն ունեցել։ Կրթության վարչության պետ Հովիկ Ալեքսանյանը ևս ելույթ էր նախատեսել, ու չնայած այն հանգամանքին, որ վերջինս ընդամենը մի քանի ամիս է, ինչ ղեկավարում է նշված ոլորտը, հասցրել է ուսումնասիրել և պարզել թե խնդիրները, թե արկաթերությունները։ Մենք հայցելել ենք մինչև այսօր, այս 3 ամսվա կտրվածքում մենք հայցելել ենք մարզի շուրջ 40-ից մինչև 40 դպրոց, 39 դպրոց ենք հայցելել, և բոլոր դպրոցների կարիքները ես մանրամասնորեն ունեմ, որովհետև տնօրենների խորհրդակցության ժամանակ, որ դինելով տարբեր շրջաններում, անձամբ ինքս գրի եմ առել դպրոց յուրաքանչյուրի խնդիրները, և ամբողջ բանկի տեսքով մենք հավաքում ենք, այս պահին էլ ունենք այդ դպրոցների այցելության ժամանակ մենք վերենք անել բազմաթիվ խնդիրներ, և որոշ խնդիրներ ներկայացրել ենք ձեզ։
Ուրեմն այս պահին, ինչպես բոլորը գիտեք, ընդանում են մարզային օլիմպիադաները, շուրջ 480 աշակերտներ արդեն մասնակցել են, կմասնակցեն մոտավորապես 780 աշակերտներ, և դրանով մենք ավարտենք, ըստ այդմ նաև դպրոցներում այս պահին բավականին լայն թափով տարվում են նաև կազմակերպական աշխատանքներ, ուսումնասիրական պրոցեսից դուրս Անդրանիկ Զորավարին նվիրված միջոցառումներ, մեծ եղևնի հարյուրամյակին տարելիցին նվիրված միջոցառումներ, և այս պահին նաև ասեմ, որ դպրոցները այս տրամադրության մեջ են։ Սյունիքի մարզպետը կարևորեց հատկապես առարկայական օլիմպիադաներին դպրոցների ակտիվ մասնակցությունը, ինչպես նաև մանկավարժների համար կազմակերպվող դասընթացներում վերջինների սարսանագրած արդյունքները։ Կապը հարաբերությունները պահպանվեն։ Մարզպետը լսեց նաև առողջապահության, քաղաքաշինության և մնացած բոլոր վարչությունների հաշվետվությունները, տվեց համապատասխան հանձնարարականներ և պահանջեց հետևողական աշխատանք։ Մարտի 1-ի քաղաքացիական պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ հանրապետության բոլոր դպրոցներում արտակարգ իրավիճակների նախարարությունը իրականացնում է ուսումնական վարժանքներ, որոնց կազմվում է երկու փուլով՝ գործնական և տեսական։ 2015 թվականին Սյունիքի մարզի 7 դպրոցներում նախատեսել ենք օբյեկտային վարժանքներ, թեմա ընդառել է թային տեղնապ ազդանշային դեպքում ազնակազմի պատասխանման իրականացումը։ Իսկ 10 դպրոցներում կազմակերպվում են դասընթացներ, դասախոսություններ, բաց դասեր, որտեղ ընտրվել է երկու թեմա, որտեղ քաղաքացիական պաշտպանությունը միջազգային կազմակերպություն որպես և հրդեհային անվտանգություն ուսմական հաստատություններում։ Եվ ոչ միայն Կապանում, այլև Սյունիքի մարզի բոլոր քաղաքներում՝ Գորիս, Սիսիան, Խաջարան, Մեղրի քաղաքների դպրոցներում անցկացրել տվյալ պարապմունքները և օբյեկտային և տեսական։ Գործնական օբյեկտային վարժանքները անցկացվել են մարզի 7 դպրոցներում, որի նպատակն է աշակերտներին օգնել կարողանալ ճիշտ կողմնորոշվել արտակարգ իրավիճակների ժամանակ։ Ուսական բնույթ, որպեսզի նպատակ հանձնարարը, որպեսզի ուսուցչական կազմը և աշակերտական կազմը արտակարգ իրավիճակների ծագման դեպքում նման ինչպես գործել, ինչպես կատարել պատասխանը, ինչպես կատարել տարահանումը, ունենալ անվտանգության կանոնները, որպեսզի ավելի շատ խուսափենք դժբախտ պատահարներից։ Ռոման Սահակյանի խոսքով արդեն պարբերական բնույթ կրող այս միջոցառումները տարեստարի ընդլայնվում են, ուր նկատվում է նաև աշակերտների իրազեկվածության բարձրացում։ Բավական աչքա, քանի որ արտակարգ իրավիճակների նախարարություն բավական մեծ ուշադրություն է դպրոցներին, կազմակերպություններին, տրվող դասընթացներին, օբյեկտային վարժանքներին և ոչ միայն օբյեկտային, այլև հատուկ տակտիկական ուսումնավարժություն ունենք, ուսադրական ուսումնավարժություն ունենք, որտեղ ներգրավում են բոլոր դպրոցները համարյա և նաև կազմակերպությունները, եթե մեկ տարի չեն ընդգրկվել, մյուս տարի անպայման ընդգրկում ենք տվյալ կազմակերպություն կամ դպրոցը։ Առաջիկա երկու օրերին արտակարգ իրավիճակների նախարարության Սյունիքի մարզային փրկարական ծառայությունը մարզի 10 դպրոցներում անցկացնելու է նաև դասախոսություններ, իսկ այն դպրոցները, որոնք այս տարի չեն ընդգրկվել ծրագրում, ծառայությունը ուսումնական վարժանքներ կիրականացնի հաջորդ տարի։ Մարտի 6-ին հանդիսավոր պայմաններում բացվեց Ամերիաբանկի Կապան մասնաճյուղը։ Բացման արարողությանը ներկա էին Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, ազգային ժողովի պատգամավոր Արմեն Կարապետյանը, Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը, բանկային ոլորտի կապանցի ներկայացուցիչներ ու գործարարներ։ Հյուրերը շրջեցին տարածքում, ծանոթացան մասնաճյուղի գործառույթներին ու հնարավորություններին, որից հետո Կապանի հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Հեբոյանը օրհնաբեր աղոտ քղեց առաստված։ Իս սրտեր շնորհավորում ենք մեզ բոլորիս այս գեղեցիկ արդի կապակցության։ Բնականաբար ամեն մի ծնունդ Կապան քաղաքում դա ուրախության տոն և օր է։ Ես բերում եմ, փոխանցում եմ ձեզ Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ հոգեշնոր հարմակար վարդապետի շնորհավորանքները։ Մաղթենք Ամերիաբանկին կանաչ ճանապարհ և թող այս հաստատությունը ծառայի և իշ առատ շնորները բերի մեր հասարակությանը, մեր ժողովրդին, մեր երկրին, մեր տնտեսությանը, ամենայն լավ ու բարի, ձեզ կանաչ ճանապարհ։ Նորաբաց Կապան մասնաճյուղը մատուցում է Ամերիաբանկի կողմից առաջարկվող բոլոր ծառայությունները, այդ թվում նաև բարձրակարգ ծառայություն պրեմիում հաճախորդներին։
Մենք բավականին հավակնոտ ծրագրեր ունենք Կապան քաղաքում, մասնավորապես նախատեսում ենք առաջին տարվա ընթացքում մոտ 2000 հաճախորդների հաշիվներ բացել, նախատեսում ենք վարկավորում, ակտիվ վարկավորում եւ ավանների հավաքագրում իրականացնել։ Ստեղծել ենք այս պահի դրությամբ մոտ 20 աշխատատեղեր, որոնք կարծում եմ ժամանակի ընթացքում բիզնեսի ծավալների աճին զուգահեռ աշխատատեղերի քանակը նույնպես կընդլայնվի, եւ երևի թե ամենակարևորը, կարծում եմ, որ Կապան մասնաճյուղում բանկային ծառայությունների նոր չափանիշներ եւ նոր ստանդարտներ ենք նախատեսում, որը կարծում եմ արդեն իսկ մասնաճյուղի դիզայնից, ինտերիերից ակնհայտ է, որ իսկապես նոր ստանդարտներ եւ չափանիշներ են քաղաքում սահմանվում։ Հուսով եմ, որ բացի մասնաճյուղի տարածքային պայմանների, շենքային պայմաններից, նաև ծառայությունների որակի պայմանների առումով նոր չափանիշներ մուտք կգործեն քաղաք և կնպաստեն քաղաքի ընդհանուր զարգացմանը։ Իդեպ, մասնաճյուղը հանդես է գալիս «Ես սիրում եմ Սյունիքը» հատուկ արշավով, որը հնարավորություն է տալիս հաճախորդներին օգտվել արտոնյալ պայմաններով ծառայություններից։ Առաջարկելու ենք բանկային ծառայությունների ամբողջ սպեկտրը, ըստ էության ավանդային ծառայություններն են դրանք, այսինքն ժամկետային ավաններ, ցպահանջ ավաններ, խնայողական ավաններ տարբեր արժույթներով, վարկերի մասով եւ ձեռնարկություններին իրավաբանական անձանց վարկավորում եւ ֆիզանձանց վարկավորում, ամբողջ սպեկտրը սկսած սպառողական վարկերից մինչեւ հիփոթեքային վարկեր, կազմակերպությունների համար տարբեր բիզնես նպատակների համար վարկեր։ Բնականաբար դրամարկղը հաշվարկային ամբողջ գործառնությունների ցանկը, փոխանցումներ, փոխարկումներ, հաշիվների սպասարկում, առևտրի ֆինանսավորման ծառայությունները, ակրեդիտիվներ, երաշխիքներ եւ հարակից այլ ծառայություններ, այսինքն ըստ էության ամբողջ բանկային ծառայությունների սպեկտրը քաղաքում առաջարկվելու է, եւ նաեւ ունենք առաջիկա 1 ամսվա համար հատուկ արշավ «Ես սիրում եմ Սյունիքը» խորհրդանշական արշավը, որի ընթացքում մենք փորձելու ենք արտոնյալ պայմաններով փորձել բնակչությանը եւ իրավաբանական անձանց առաջարկել բանկային ծառայությունները։ Մասնավորապես 1 ամսվա ընթացքում քարտերի տրամադրումը լինելու է անվճար, ինտերնետ բանկինգի ծառայությունները 50%-ով զեղչելու ենք եւ հարակից այլ զեղչեր եւ արտոնություններ, որոնք գործելու են մինչեւ ապրիլի 7-ը։ Այնպես որ բոլոր կապանցիներին հրավիրում ենք մեր մասնաճյուղում հաշիվներ բացելու եւ մեր ծառայություններից օգտվելու։ Կադրերի առումով մասնաճյուղը խնդիրներ չունի, հիմնականում ընտրվել են մասնագետներ տեղից եւ տարածաշրջանից։ Շատ կարևոր է մեր համար, որ բոլոր այն քաղաքներում, որտեղ մենք մասնաճյուղեր ենք բացում, կադրերը ընտրում ենք ըստ էության տեղից, եւ կադրերը մենք ընտրել ենք դեռևս անցյալ տարի, եւ մոտ 6 ամիս վերապատրաստում են բոլորը անցել Երևանում, եւ գիտելիքների մասով եւ հմտությունների եւ ռեալ գործառնական աշխատանքի առումով, եւ միայն երբ որ արդեն վստահ են եղել, որ լիարժեք պատրաստ են, նոր գործուղել են Կապան, եւ այժմ Կապան մասնաճյուղը ըստ էության ամբողջությամբ համալրված է Կապանի կամ, եթե չեմ սխալվում, նաեւ Քաջարանի, ամեն դեպքում տարածաշրջանի մարզի բնակիչներով, այնպես որ մասնաճյուղի բացումը, կարծում եմ, նաեւ որոշակի առումով կօգնի աշխատատեղերի ստեղծման առումով։ Բացման արարողությունից հետո կազմակերպվեց խաղարկություն։ Նախապես գրանցված հաճախորդներից 3-ը վիճակահանությամբ արժանացան մրցանակների։ Մրցանակակիցներին շնորհավորում ենք եւ ցանկանում ենք հաջողություն։ Ավելացնենք, որ Ամերիա Բանկը Հայաստանի բանկային համակարգում զբաղեցնում է առաջատարի դիրքը մի շարք կարևոր ցուցանիշների, մասնավորապես ակտիվների պարտավորությունների, վարկային ներդրումների, ինչպես նաեւ հաճախորդների նկատմամբ ունեցած պարտավորությունների եւ շահույթի մասով։ Այսօր Սյունիքի մարզային գրադարանի մանկական բաժնում մեծարվեցին այն 10 գրադարանավարները, ովքեր 1980 թվականի մարտի 1-ին գրադարանների կազմավորման օրվանից մինչ օրս նվիրվեցին գրադարանավարի աշխատանքին։ Մենք մեր միջոցառումը նվիրում ենք մեր երկարամյա աշխատողներին, որոնք 35 տարի արդեն աշխատում են գրադարանում։ Նախկինում գրադարանները քաղաքային և շրջանային գրադարանները միացան, դարձան գրադարանների կենտրոնացած համակարգ, մարտի 1-ից ձևավորվեց, և այդ աշխատողները մինչև այսօր աշխատում են մեզ մոտ։ Միջոցառման ժամանակ մեկ անգամ ևս արժևորվեց ու կարևորվեց գրադարանավարի աշխատանքը, ով մեծ ներդրում ունի նաև ընթերցողի մոտ աշխարհ հայացք ձևավորելու և գրքի հետ կապ սերմանելու մեջ։ Դարեր շարունակ հայ ժողովուրդը իր պատմությունը, իր մշակույթը պահպանելու համար, իր ազգը պահպանելու համար կառուցել է եկեղեցիներ, դպրոցներ և գրադարաններ, որտեղ պահվել են մեր ազգի համար կարևոր նշանակություն ունեցող թանկարժեք մատյաններ, որոնք դարեր ի վեր, սերնդե սերունդ փոխանցվելով, հասել են մեզ
և պահվում են մեր պետության տարբեր պահոցներում։ Եվ այդ գրադարանների մի մասնիկը մեր մարզային գրադարանն է, որտեղ աշխատում են բազմաթիվ խելացի գրագետ գրադարանավարներ։ Մնաք չենք տեսել մենք զայրույթը ձեր, տեսել ենք միայն ուսավորելու ձեր ձգտումը մեզ։ Դուք անշահախնդիր ինքներդ ձեզ համար և ջերմությունը մեզ եք պարգևել մեծահոգաբար։ Դուք ունենալով անսահմանության կանաչ ճանապարհ եղել եք միայն մեր վաղվա օրվա շողշողուն վկան։ Օրվա հերոսները 35 տարվա այս աշխատանքը սիրով են կատարել, պատրաստ իրենց փորձը փոխանցել նաև երիտասարդներին։ 35 տարի է ես ես գրադարանում կանոնց շրջապատված, կանոնցով միշտ լավ վերաբերմունք ստացած, ես գտնում եմ, որ ես ես 35 տարիները իմ կյանքի երջանիկ տարիներն են և որպես ցանկացած տղամարդկա, թե ինքը ինչքանով է կայացել, ինքը երջանիկ է տրվել, բայց պիտի ամենաքիչը մի քանի ամիս մարզային գրադարանում աշխատել և կզգա երջանկության համար այդ մի քանի ամիս աշխատել։ Ես գոհ եմ, ուրախ եմ, որ մարզային գրադարանում եմ աշխատում։ Այսօր էլ ես ինձ իմ տեղում եմ զգում։ Երբեք այս տարիների ընթացքում ոչ մի թերություն, ոչ մի օրենք խախտում դեռ ինձ մոտ չի արձանագրվել, այսքան տարիների ընթացքում դե բազմաթիվ ստուգումներ արել, դե իմ գործն եմ արել։ Երկարամյա ունևորված աշխատանքի համար մարզային գրադարանի երկու աշխատող արժանացան Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանի պատվոգրին։ Միշտ գրադարանավարի կերպարը եղել է այնպիսին, որ գրադարանավարը շատ խելոք է, միշտ սովորում է, գործ ունի ամենամեծ արժեքի գրքի հետ։ Այսօր հասարակությունը մի քիչ թվում է, թե հատկապես երիտասարդները այս տեխնոլոգիաների զարգացման փուլում թվում է, թե հեռու են գրադարանից, բայց տեսնելով աղջիկների ելույթը կարող ենք միանշանակ ասել, որ լավ գրադարանը պայմանավորված է լավ գրադարանավարով։ Լավ գրադարանավարը իր փորձով, իր գիտելիքներով կարողանում է հավաքել ընթերցողներ և ուղղություն տալ ընթերցողներին։ Այնպես որ եթե երիտասարդները, այսօր ես հաճույքով լսեցի ձեզ, ձեր ստեղծագործությունները, ձեր այս ջեր մթնոլորտը, որը իհարկե պայմանավորված է Տիկին Մինասյանի գործունեությամբ, ես շատ լավ զգացի ինձ, շատ մեծ ջերմություն զգացի ձեր մեջ։